Եթերում տեսլականն է ողջույն։ Այսօր հյուրընկալել եմ կյանքի որակ կենտրոնի էպիգենետիկ, հոգեսոմատիկ Գյորգի Ավաքյանին, նույն ինքը դոկտոր Միրզաբեկ։ Ողջույն, պարոն Ավաքյան, շատ շնորհակալ եմ հրավերս չմերժելու համար։ Պարոն Ավաքյան, մեր հանդիպումները հաճախակի են լինում, քանի որ մենք բազմաթիվ զանգեր ենք ստանում և բազմաթիվ խնդիրներով մեզ նամակներ են գրում, դրա համար էլ կայացավ այսօրվա մեր հանդիպումը։ Առաջին հարցս հետևյալն է. Անձը ինչպես հասնի ֆինանսական հաջողության և արդյոք ֆինանսական հաջողությունը կոդավորված է։ Իհարկե, ամեն մարդը, ինչքան Հայաստանում օրինակ, կամ Ռուսաստանում, ամենտեղ, առաջինը փող։ Դաժը հիշում եմ ռեստորանում նստած, ինք ասում է, ես ցանկանում եմ ձեզ հաջողություն, առողջություն և լիքը, փող։ Ու ես պրոստը սենց ձայնով ասել եմ, լիքը, խելք։ Ու լսեցին, ու տեսնում եմ ինքը եկելա միկրոֆոնը բերել ինձ մոտ, ասում է, նոր դուք ասել եք լիքը խելք, ասում հա, իհարկե, էտե լիքը փող, սա ուզում են, բայց ստանում է մի տոկուզը, բայց եթե լիքը խելք, ուժե կստանա ավելի շատ տոկուզ, 100%-ից, ինչու, որհետև գիտությունն ա փողը, սիրուն շպվելն ա փողը, վստահությունն ա փողը, առողջությունն ա փողը, նյութական բերում, դաժը կա մարդիկ սովետական դաստերակություն, մեզ շատ պետ չի, կարևորը յոլա գնանք, ու իչնում են պադվալ կարտոշկա վերցնելուց, սկզբից ծելած են վերցնում, կամ կիսապթած, որ վաղը նույնը այդ սվեժի կարտոշկեն, նորից պթի, ու տրամար սաղկյանքը իրանք ուտում են պթած, դա ուժե դնթի մեջ կոդավորվում է, դու պթած ուտող ես, ու դու ուզում ես հարուստանած, երբեք։ Պարոն Ավաքյան, դուք հաճախ խոսում եք վախերից, ֆոբիաներից, հարցս հետևյալն է, կա ֆոբիա վախ փողի հանդեպ։ Իհարկե, ինչքան հաճախորդ ունեմ, ունևոր մարդիկ են գալի մոտս, իրենք ասում են, որ հիմա որ ես ֆինանսական ապահովիցը մնացել եմ մինակ, ինչ անեմ դոկտոր, ասում դա ավելի լավ չի, որ մինակ ես մնացել, որհետև այդ մնացածները, ով աղկատ մնացել են, իրանք չեն ուզում, որ դու հարուստանաս, տրամար մունաթով ենք ես հետ խոսում, զնաչի տաքու շրջապատը չի, էներգիա ծծող մարդիկ են, վամպիր են, ասում գեյ վամպիր ծծումը ոչ մինակարուն։ Պարոն Ավաքյան, ծննդյան ամսաթիվը, ծննդյան տարեթիվը կապ ունի ֆինանսական դրության, ֆինանսական հաջողության հասնելու մեջ։ Գիտեք, եթե դուք պրիվյասկը անեք, կապեք, որ դա լուրջը կարող աշխատի, որ մարդը ֆանատ, ոնց ասում, հավատում անդրան ու շատ լուրջը վերաբերում գարասկոպին, կամ արտետարո, կամ բախտնայողին, ու ինքը կոդավորվում է, որ դա կլնի, հետո որ լինում, ասում է, վայ, ես մասնակիցը շատ ճիշտ է, ես դրան մասնակից չեմ, ու դուք ձեզ մի հատ խորհուրդ տամ, օրինակ գարասկոպում կարդում եք, ասինչ, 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 բայց երեկվա համար կարդացեք, ոչ ապագայի համար, այդ ժամանակ դուք կզգաք, կատարվում է, թե չի կատարվում, եթե դուք ապագայի համար կարդակ, որ վաղը սենց կլնի, դուք ձեզ անկաղ ձեզնից պլանավորում եք, որ տա լինի, ու հետ ասում եք, վայ գարասկոպը ճիշտ է, նույն էլ բախտնայողը, սենց ալնելու, նենց ալնելու, սենց ալնելու, ու այդ կինը դե շատ կանայի, 99% կանայք են գնում, իրանք ունթունում են, որ սենց ալնելու, ու իրական լինում է։ Կան մարդիկ, որոնք բողոքում են, ասում են, որ շատ փող ենք աշխատում, բայց այդ փողը մենք չենք կարողանում հավաքել, այսպես ասած փողը մեզ չի սիրում, չնայած մենք շատ ենք աշխատում։ Դրա համար ես սենց բան ասում, ով է ձեզ մանկությունում փող տվել, մեկ ասում է պապան, մեկ ասում է տատիկը, մեկ ասում է մաման, մեկ ասում է ոչ մեկը, ու եթե պապան ա տալիս, դուք այդ դոլարի մեջ, 100 դոլարանուցի մեջ ոչ Լինկոլն եք տեսնում, ատեսնում եք քու պապայիդ, եթե քու պապան քեզ շատ ա նեղացրել մանկությունում,
իհարկե դու ուզում ես Իրանից ազատվես։ Ու այդ փողը, որ ձեքի տա, պապանա ձեքիդ։ Դու ուզում ես Իրանից ազատվես։ Ու դրամաս արնում ես հանց անկապ բաներ, որ քեզ այդքան էլ պետք չի։ Կամ որ մեկը պարտքով փողա ուզում, դու հաճույքով ես տալիս։ Ու գիտես, որ ինքը չի վերադարձնելու, բայց դու տալիս ես։ Երկու մոմենտ կա։ Առաջինը վախ ինքը որ նեղանա, երկրորդը պապայից կամ տատիկից ազատվեմ, ումը չեմ սիրել, ումը չեմ կարում ներեմ։ Ու դրա համար այդ մարդիկ չեն կարող հավաքեն փողը։ Այստեղից հետևություն։ Մենք մեկին գումար տալով ավելի շատ օգնում ենք, թե վնասում։ Վնասում։ Որտեվ դու մտնում ես Աստծո գործերի մեջ։ Աստված է իրան կարմայա տվել, իրան ճակատագիրա տվել։ Ու կարման ճակատագիրը դա իրանն է, քոնը չի։ Բայց դու իրան Աստվածին ասում ես, որ ես քեզնից լավն եմ։ Ես քեզնից ուժեղ եմ։ Ու սկսում ես այդ մարդուն կերագրել, զոհաբերվել իր համար, պարտքով փող տալ, տորտալ, շոհել, ու վերջումա Աստված, որ հեռանում է, այս մարդը շնորհակալություն չի զգում։ Իմացեք սենց բան, որ եթե ինքը ուշ չի ծախսել ձեզնից ստանա, ինքը չի կարա ձեզ լինի շնորհակալ։ Եթե 100-ից երևի 2-ը կարողա շնորհակալ լինի, որ դու իրան բաժեշկա ես տվել, մնացածը այնքան հեշտ է իրան ստացել, օրինակ դու չես շնորհակալում օդին, դու շնչում ես, բայց որ օդը չլինի, կմեռնես։ Բայց ով է մտածում շնորհակալություն օդին, ոզդուխին, դու չես շնորհակալում իրան, բայց որ ինքը չլինի, կմեռնես։ Նույնն էլ փողա, նույնն էլ բաժեշկեն է, նույնն էլ օգնությունն է, նույնն էլ սերն է։ Եթե դու էներգիա չես ծախսել, դու շնորհակալ չես ընում, որովհետև քեզ մանկությունում չեն սովորացրել ինչա մարդկությունը, քեզ սովորացրել են ամոթ, չի կարելի ասեն կմտածեն, պարտավորություն։ Պրավելը, որ մաման, պապան հանգիստ ապրեն, պապան, մաման այդքան էլ հետաքրքիր չեն, որ դու լավ ապրես, իրանք ասում են, բայց իրանք իրան սրտով են զգում, ինչ ասում են քեզ, որ դու լնես իրանց նման, իրանք խայտարակ չլինեն, որովհետև խայտարակը ու մահը միմ շագա, ազին շակ։ Իմացե։ Դոկտոր Միրզաբեկ, փողը ինչպիսի մարդկանց է սիրում։ Փողը եւ աթորը նույնն է մարդու համար։ Նյութը։ Կարևորը ինչքան իրան պահանջում են։ Միջև փողը պահանջը եղել է ուտել։ Ես քեզ միս եմ տալի, դու ես ինձ խանչա։ Փողը սկսել է սենց։ Մի պարսիկ, աննը Մանի, ինքը մտածել է դրա մասին, որ ինչու մենք գնանք անտար խոս կամ բան սպանենք, բերենք, փոխենք, եթե կարանք ստեղծենք մի հատ երկաթ, որը կարանք փոխենք, դու այդ երկաթը եղել է ոսկի, ու հետո դարերներից հետո այդ ոսկին դարել է թուղթ, 800 քանի թիվից ուժը սկսվել է այդ փաստը։ Դոկտոր Միրզաբեկ, հարուստները, մեծահարուստները պետք է օգնեն կարիքավորներին, ովքեր ունեն գումարի եւ փողի կարիք։ Քանի որ շատ դեպքերում կարիքավորները զարմանում են, մեղադրում են, ասում են անարդար է, ինքը հարուստ է, մենք գումար ուզեցինք, որ մեզ տան օգնության կարգով, որ մեզ ծանր վիճակից անեն, չեն։ Ինձ են մոտիկանում, իհարկե, ինձ են մոտիկանում, փողտուր կամ անվճար սեանսարը։ Ես որ ձեզ անվճար սեանս անեմ, ես պետք է մեկից զրկվեմ, ով վճարում է, չէ, այդ մի ժամը ես պետք է մեկից հանեմ, որ ձեզ տամ, ես վատամարդ եմ դառնալու այս մարդի համար, առաջինը, երկրորդը իմ կյանքից մի ժամը գնաց, երրորդը իմ բերանից, իմ երեխու բերանից եմ հանելու այդ փողը, եւ չորրորդը բալանս չկա իմ մեջ, ես գործը արել եմ, էներգիա ծախսել եմ, կյանքիս մի ժամ գնաց, բայց գիտեք չէ, որ
փողը կարելի է հետ վերադարձնել, ընկերությունը կարելի է, ամեն ինչ կարելի է վերադարձնել, բայց ժամանակը չէ։ Ուրիշ 4 հատ մեղք պետք է ստեղծեմ իմ նկատմամբ, իմ ընտանիքիս, որ քեզ խղճամ եւ բարյո սեանս անեմ։ Եվ տաղոքը չի տալու, որովհետեւ այդքան դու էներգիա չես ծախսել, որ ինձ տվել ես։ Դու լուրջ չես վերաբերվել իմ սեանսին։ Ես 5-րդ մեղք։ Ես պատասխանատու չեմ քո կյանքին ճակատագիրի հետ։ Ինչու ես դու ուզում ես, որ ես քեզ խղճալով վերցնեմ քո կյանքի ճակատագիրի ինձ վրա պատասխանատվությունը։ Երևում չունեմ։ Ով ձեզ հիմա, ով լսում է, ձեզ էլ եմ ասում, մի օգնեք մարդուն, որը չեք սիրում։ Եթե կա սեր, ուրիշ բան է։ Ես սիրում եմ, ես обратно չեմ ուզում, հետ չեմ ուզում։ Ես էլ աղքատ մարդկանց ասում եմ ամեն շաբաթ ժամի 3-ին ինձ ունեմ խումբ։ Եկեք նրխ 3000 դրամա։ Ոչ 300 դոլար, ոչ 500 դոլարը մի ժամը։ Եկեք նրխ ու ազատ մոմենտում ես կգամ մի հատ վախ կհանեմ ձեզնից, որտեղ այդ վախը 7 ռոպեա, 3 ռոպեա հանել, որ ինչը Եվրոպա անում են մի տարի, երկու տարի, մենք անում ենք մի ամսում, երկու ամսում, շատ-շատ։ Ուղղդրական արդյունքով։ Դե դուք գիտեք երևի, դա ուժը զոհաբերվել է։ Զոհին ով է սիրում, երբ եք տեսել զոհին արձան դնեն, չի լինում։ Զոհը վիզը իջացնում է, տեղ է տալիս, որ ես նստեմ իրան վզին, բայց ինչու ես զարմանում։ Մեղ կա, խիղճ է, ամոթ է, կնեղանա, պաոքնենք, պաքո երեխեքդ, երեխեքդ նայում են քեզ որպես դավաճան, ու նևրոզը սկսվավ, նևրոզն էլ ապագան ինչ է բերում, լուրջ հիվանդություն, շաքար ու ռակ։ Կա այսպիսի մի տարածված կարծիք, որ եթե փող չունես, երբեք չես կարող հարստանալ։ Եթե խաղ չունես, դե փողը դու չես ծնվել փողով, ու կարող դու ծնվել ես չոբան ընտանիքում, որ յոլա են տանում, հացը, ջուրը, կա սովետական դաստրեկություն, մեզ հերիքա, եսի երկե ես, այդ ընտանիքում դու ոնց, ու դավայ լուրջ նայենք, 80% միլիարդատերները վիշի ամրազավանի չունեն, բարձրագույն կրտսուն չունեն, աղկատ ընտանիքից են։ Ես գիտեմ, որ ձեզ մոտ տարբեր սիանսների են գալիս բիզնեսմեններ, գործարարներ, որոնք ունենում են տարբեր բարդույթներ, խնդիրներ և որոնք դուք վերացնում եք, այսինքն, այսպես ասած, դուք նրանց դնում եք ճիշտ ճանապարհի վրա։ Հիմնականում ինչ խնդիրներով են գալիս։ Ներսում կոդավորված է, որ ես պետք է լինեմ աղքատ քյասիպ, ու այդ փողը չի կարող ուտի, ու ամեն ինչ անում է, որ կորցնի, անկախ իրանից, որովհետև ԴՆԹ-ը, դնայինք ԴՆԹ-ը չի թողում, որ դու հարուստանաս, ու դաժե ես որը ոնց որ ասել եմ, Ֆրիման Մորգան, ինքը ասում է, եթե 5 սերունդ աղքատն եղել, ոնց ես մտածում, դու կարաս հարուստանաս, հա կարաս, ժամանակավոր, որովհետև հետո ամեն ինչ Աստվածը կստեղծի, որ դու դա կորցնես, ԴՆԹ-ն, Աստված ոչ մի։ Դուք աշխատում եք այդ ԴՆԹ-ի վրա, գենետիկայի վրա։ ԴՆԹ-ի վրա աշխատելը մինակ զգայարաններով կարաս աշխատես, խելքով դժվար է, խելքով ուժ է հոգեբանություն դառնում, հոգեբանն էլ կարա 10 տարի քեզ լացացնի, հա ճիշտ է, ավելի լավ է հոգեբանի մոտ գնաս, կամ թե հարևանին ասես, եթե դու հարևանին ասել ես գլուխը ծալում է, վաղը այդ հարևանը տեսնելուց գլուխը կցավա, բայց որ գնում ես հոգեբանի մոտ, իրան հետ հեշտ արից կթափվել։ Հոգեբանը վճարովի է, դրա համար ինքը ամեն ինչ կանի, որ ձեզ միջևերջ լսի, դա ուժ է լավ, դուք ինֆարկտ չեք ստանալու, չի նշանակում, որ դուք կբուժում եք, բայց սաղ կյանքը երևի կգնաք հոգեբանի մոտ։ Ես գիտեմ, որ ձեզ մոտ տարբեր այցելուներ են գալիս ամենատարբեր խնդիրներով, կխնդրեի ներկայացնել և մեկնաբանել, դուք ինչպիսի ախտորոշման եղանակից եք օգտվում և որպիսի կարողանաք
այդ խնդրին ճիշտ լուծում տակ եւ մարդ իրեն լավ զգա։ Դուք զգում եք ո՞նց է ձեր մազերը աճում։ Երևի չէ։ Դուք զգում եք ո՞նց է ձեր եղունգները աճում։ Չէ։ Դուք զգում եք մարմինը ո՞նց է ձեզ մաքրում ներսից։ 7 միլիարդ օպերացիա մի վարկյանում։ Չէ։ Ու մենք որ այդ զգայարանները, որը դուրսում նա, վախը, ամոթը, մեղավորա իրան զգում, կամ որոշումը կայացնում, որ ինքան անհաջող է, կամ սաղ աշխարհը վատն է, կամ սաղ սուտ է, անհաջողակ սինդրոմը ի՞նչ է, այն մարդը, որ սաղ գիտի, հաջողը միշտ ուսումնասիրում է, ու մենք ստեղ ծրագիր ենք մտցնում այդ մարդու մեջ, որ մազերը աճի ուրիշ ձևով, եղունքները ուրիշ ձևով աճի։ Այդ ծրագիրը ինչպես եք մտցնում։ Այս պալոսկաները, հա, վերջ, միած ռուս ենց, պալոսկա պալոսկային, ունայի, որ մատնա երկար։ Հավասար են։ Հավասար են, հա, հիմա ձեքերդ հանե, ինչքոնավը հնարավոր, որ հիմա ես ուզում եմ, որ քո մատերից մեկը մեծանա։ Անհնար է, չէ՞, անհավատալի է։ Փաստորեն։ Բայց հիմա ես շատ եմ ուզում, որ ձեր մատը մեծանա։ Մի հատ նորից փորձեք։ Ձախինը։ Փոքր ինչ։ Մի քիչ։ Դուք էլ էտի հերիքա, որ մեր մեջին ծրագիրը փոխվի։ Տեսեք, մարդի գալիս են ձեզ մոտ խնդիրներով և միայն մտածում են այդ խնդիրներից, որքան հնարավոր է շուտ ձերբազատվեն։ Հիմնականում ինչ խնդիրներով են գալիս և դուք ինչ մոտեցում եք ցույց տալիս։ Որ մարդը զանգում են, էդի ուժը հարգում եմ այդ մարդով, որ ինքը չի հանձնվել։ Որ զանգում են ձեզ, կոնկրետ սպասում ունեն։ Հա, և իրանք չեն հանձնվել։ Ասմա անհաջողը միշտ ասմա սաղ սուտ է ու չի զանգում, չի հետաքրքրվում, ես իրան հունով տանջված մահով մեռնում է, ես իրանց ասում եմ սատկում են, որտեղ ես չեմ հարգում աղքատ մարդուն։ Ձեզ մոտ բուժումները, այդ սեանսները թանկ են։ Իհարկե, Հայաստանին նայած, հա, $300 հասարակ սեանս է օնլայն, օնլայնի ժամանակ, կաբինետում, հա, իրեք ամկավի ժանա 50,000 դրամը։ Այսինքն դուք օնլայն էլ եք աշխատում, մարդ, ով գտնվում է օրինակ Ռուսաստանում, Եվրոպայում, Ամերիկայում, կարող է ձեզ հետ կապ հաստատել։ Համարյա 90% է օնլայն, որովհետև այդ թազագրիպել է եկել, 5 հոգի գրանցվում են, մեկն է գալիս, որովհետև մնացածը հիվանդ են։ Ուզի իրական հիմա էպիդեմիան ավելի շատ ասավ, ու տրամա, բայց օնլայն ես միշտ բանեմ, համ դու դիվանում նստած, Ամերիկայից պետ չի գալ, ստեղ $1,000 ծախսել տոմսին, $1,000 հետ գնալ, ստեղ ապրել մի ամես, դա երկու տակ ավելի թանգալնում, բայց սենց էլ $3,000 վճարում են կուրսի, ու մեկ հասնում ենք ստաբիլ վիճակին, եթե ինքը ուզում է գենետիկ, որ քանդենք, ուժե առաջինը դե կյանքն է պետք է քանդվի, որ անցնես գենետիկ, ուժե որ քո երեխեքը չտանջվեն, քո ճակատագիրը երեխեքը չվերցնեն, օրինակ մամաները շատ են ասում, բա իմ աղջիկն էլ է տանջվում, ոնց ես իմ ամուսնու հետ, դա ուժե գենետիկ կոդ է, ու թորնիկդ էլ է տանջվելու, ոնց դու ամուսնուն, որովհետև թորնիկը ընտրելու է նման մարդ, ոնց իրան պապիկն է վերաբերվել քեզ, աղջիկդ էլ է ընտրելու նման մարդ, ոնց մամային վերաբերվել է պապան, կամ հակառակ, եթե պապան սուսիկ փուսիկ է եղել համեստ, ինքը ընտրելու է չոբան։ Դու ես մանեկա հետաքրքիր, կոդավորված, անկախ իրանից աղջիկը սպանում է իրան կյանքը իրան մամային կամ տատիկի նման։ Դոկտոր Միրզաբեկ, խոսենք այն հիվանդությունների շրջանակի մասին, որ դուք հիմնականում, այսպես ասած, օգնում եք և բուժում եք։ Ես գիտեմ անգամ, որ դուք բազմաթիվ մահացու հիվանդություններ եք բուժել։ Ես չեմ բուժում, իրականում, ինչ ես ալերգիա եմ հանում,
կամ ռակա կամ կպչուն մտքերը սեանսները նույնն է։ Չկա որ օ՜, արի ես 1000 դոլար տուր, դա 10000 դոլար տուր, ես քեզ բուժեմ։ Չկա sense բան։ Ինչ է քեզ անհանգստացնում։ Ռակ եմ ունենում, ասում ես ռակ չեմ բուժում։ Ինչ է քեզ անհանգստացնում։ Վայ, սիրտս միշտ անհանգիստ, բայց երեխեքս ոնց կլինեն։ Բայց այնքան սիրուն կյանքա ես, չեմ ուզում թողեմ այդ սիրուն կյանքը։ Ասում եմ, դե դավայ գտնենք պատճառը։ Ինչու ես դու գտնվել այդ վիճակում։ Որովհետև տատիկը զորովա քեզ ամուսնացրել կամ մաման այնքանա քեզ վրա ջղայնացել, պապան այնքանա քեզ արգելել, ստրուկ սարքել։ Ու սենց գնում ենք ջինջում, հետո պապան մաման դառնում են ծիծաղելի ու հիվանդությունը չկա։ Անգամ քաղցկեղն է անցնում։ Հետաքրքիր չէ, քաղցկեղը հետևանքն է։ Այսինքն հիմնական աշխատանքը դուք կատարում եք։ Եթե դու գալիս ես բժիշկի մոտ, բժիշկը աշխատում է պրոտոկոլով։ Այո։ Եթե այս դիագնոզը ցույցատվել, ինքը գիրկը բացում է, այս դեղը պետք է նշանակես, քիմիա անես, կամ կտրես, քիրուրգիա պետք է ուղարկես, էսի անես, բիոպսիա անես, որ պրոտոկոլը։ Բայց իրանք չեն ճոկում, որ լյուբոյ ուռուցքը էտա ֆազա վաստանավլենիա։ Ու որ գնում ես բժիշկին, բժիշկը չի թողում, որ քո մարմինը իրան հարցերը որոշի։ Ինքը դեղ է տալիս կամ քիմիա անում, բայց կոնֆլիկտը ներսում չի բրծավ։ Կոնֆլիկտը հիմնականում որտեղ է գտնվում։ Ամեն դեինկայի մեջ։ Դեինկայի մեջ կոնֆլիկտը գտնվում է։ Օրինակ, քեզ չեն թողել գնաս ֆուտբոլ խաղաս 5 տարեկանում։ Դու գիտեք, թե դուք ներել եք մամային թե պապային, չեք ներելու։ Երբեք։ Պրոստը դուք վախենալու եք արտահայտվել, ուտակ ուտակվել ով ձեր մեջ։ Շաքարը, շաքարը պատճառը տա է։ Ես չեմ արտահայտվել, ես ուզել եմ սպանեմ մորթեմ, բայց չեմ հարցակվել։ Իսկ ճնշումի պատճառը Դավիթ, ճնշել։ Ես ուզում եմ ճնշեմ, որ սա ինձանով լինի։ Քաղցկեղ սիրո պակասություն կամ չեմ կարում ներեմ։ Եթե ներեմ, ես թույլ կլնեմ։ Գործությունն է, մի քանի բան կա, որ բերում է քաղցկեղի։ Էդի շախ, որ ես քաղցկեղը լնեմ, ուշադրության մեջ կլնեմ, որտեղ մանկությունում չեմ ստացել։ Երկրորդը, դիմել եմ բժիշկի, ինքը ինձ վախացրել է։ Երրորդը, եթե ցեղում եղել եմ մեկին քաղցկեղ, սա ասում են նայ զգուշ, կարող է քեզ էլ լինի։ Ու այդ սպասումի վախը հասցնում է դրան։ Խոսենք նաև միգրենի գլխացավերի մասին։ Պատճառը ո՞րն է հիմնականում։ Դասման գլխացավը միգրենը բալեզն ինտելիգենտով։ Էդի նուրբ մարդիկ են, մաքուր, իրանց համար ճիշտ են ապրում, բայց իրանց ճիշտը ես չեմ ընդունում, որովհետև դա քո ճիշտն է։ Այդ մարդիկ ուզում են աշխարհը փոխեն, դրա համար անընդհատ գլխացավով մեռնում են։ Չի կարելի աշխարհը փոխել, դու փոխվի, ճնշումը կամ գլխացավը մենք չենք բուժում, մենք գնում ենք շտոց, тебя беспокоит, ինչա քես անհանգստ։ Էլի նույն դեպքում, հա, գտնում եք պատճառը։ Պատճառը, հա։ Ո՞վ է ձեր տունը եղել սենց իրան ասածով։ Օ՜, պապիկը։ Մոտիկ էս եղել իր հետ։ Հա, շատ եմ սիրել, ինքը ինձ պաշտպանել է ինքս։ То есть уже իր մեջ պապիկն է ապրում, ինքը իրան կյանքով չի ապրում։ Գործությունով, թասիբով, նասիբով, ճիշտ ու սխալով, բայց դա ո՞մն է ճիշտ ու սխալը։ Ես ինչ գործ ունեմ քո ճիշտ ու սխալի հետ։ Դա իմն է, կամ քոնն է, ես ինչ գործ ունեմ։ Դոկտոր Միրզաբեկ, մարդկանցից շատերը հասնում են որոշակի հաջողության, այնինչ մոռանում են վայելել իրենց հաջողությունը։ Ինչպես կմեկնաբանեք։ Զոհ։ Ինչի զոհ։ Ուրիշները համար։ Զոհը ինչ է։ Ինքը ապրում է էներգիա ծախսելով, ժամանակավոր սեր ստանալով։ Երբ փողոցում գումար են գտնում, գետնին գումար են գած, կարելի է այդ գումարը վերցնել։ Պետք է։
Աստվածն է ուղարկել։ Կա տարածված կարծիք, որ եթե ձախ ձեռքը, այսպես ասած, քոր է գալիս, գումար են ստանալու, դա ինչ է, սնահավատություն է, թե… Գիտեք, մարմինը միշտ ապագայի համար հուշում է, ինչ ալնելու։ Մարմինը 7 միլիարդ ապերացիա սեկունդու։ Ամեն մարդն էլ էքստրասենս է, այն որ դուք մեկի մասին մտածում ես, ինքը զանգում է, կամ մեկի մասին մտածում ես, ինքը հանդիպում է, իզուր չի։ Մարմինը միշտ մեզ հուշում է, հարևանը պարտք է ուզում քեզնից, քո մարմինը դասման չէ մի տուր, բայց խելքդ մաման է քո մեջ նստած, որ չտաս ինքը կնեղանա, դա մամային վախն է քո մեջին, պապային վախն է տատիկին, սա մնցրած է, իրանց հոգի կտորները քո մեջին կա, դու ուժը ապրում ես իրանց նման, դրա համար ծնողներին միշտ ասում եմ, այ մարդիկ, հերիք չի, բաց թողեք, հիմա 300 կանալ ենք մենք նայում տելևիզորով, բայց դուք տեսել եք երկու, Երևան, Մոսկվա կանալ, չէ՞, հերոսներություն, ուրիշ կան դուք ստիպեք երեխեքին վերադարձնեք այն հին ադատներին, այնքան անկալոգիան, շաքարը, անբուժելի հիվանդությունը գալու է։ Կան մարդիկ, որոնք մեծ ուշադրություն են դարձնում գումար վերցնելու պահին, այսինքն մտածում են աջ ձեռքով վերցնեն, ձախ ձեռքով վերցնեն, նման սնահավատությունները աշխատում են։ Իրա համար, ամեն մարդը իրա համար ինքը գտնում, մեկը երազում շուն է տեսնում, տա նորություն է, մեկը երազում շուն է տեսնում, տավատություն։ Այսօր էլ է մի հատաճախորդ եղել, ասում է, դոկտոր, ես իմ տատիկիս, որ հիշում եմ, մի վատ բան է կատարվում, կարող է ենթագիտակցություն տրանով է հիշում, ասում, դու սիրել ես տատիկին, ասում է, շատ, դոյս հակարակն ալնում, մյուս ասում է, չեմ սիրել տատիկին, մյուս ասում է, սիրել եմ, դա չկա սենց բան, որ օբշի, սաղին ազդի, օբշի մի բան է ազդում, շնչում եք, հաց եք ուտում, չիշիկ եք անում, երեխա եք բեմնավորում, երեխա եք մեծացնում, փորձեք ստանում, մեռնում, դա օբշի է, բայց որակը, նայած հիշ որակով կուցեղն ապրե։ Ասում են, որ փողը երջանկություն չի բերում, այդպես է։ Աղկատի համար հա, եթե հոգով աղկատա, եթե իրան ԴՆԹ-ի մեջ 10 սերունդ, 5 սերունդ եղել են աղկատ, կամ մանկությունում շատ են ասել, հարուստները վատն են, իհարկե իր համար դժգոհություն է բերելու փողը։ Կան նաև հարուստներ, որոնք ունեն մեծ կալվածքներ, ունեցվածք, գումար, ավտոմեքենաներ, բայց կրկին երջանիկ չեն։ Որովհետև այնտեղ կա կոտ, հարուստը լինել չի կարելի, բայց положение ստիպում է, որ ինքը լինել թակավեր կամ լինի սաղից բարձր, օրինակ Ալեքսանդր Մակեդոնացի, իրան մայրը հղի ժամանակ, դե Մակեդոնացուն հերը մի քիչ համեստ էր, հետաձգող էր, ու Օլիմպիան իրան մայրը միշտ ասել է, հատե իմ տղես քեզ նման չի լինի, ինքը սաղ աշխարհը կգրավի, ու հղի ժամանակ միշտ իրեսով է տվել, որ դու թույլ ես իրան ամուսնուն, ու այդ Մակեդոնացեն իրան փորում կոդավորվել է, որ ինքը պետք է սաղ աշխարհը գրավի, ու սենց արեց, համարյա, սենց էլ արեց, որովհետև խղի ժամանակից մամային վիճակը ստեղծում է իրան ապագան, երեխուն ապագան։ Եվ վերջում, դոկտոր Միրզաբեկ, կխնդրեի նշել 5 միջոց գումար խնայելու համար։ Առաջինը, դուք պետք է ծախսեք 10% եկամուտից, հարուստը միշտ ծախսում է 10% կամ 1%, աղկատը 80% ծախսում, ցուցամոլության համար, վերջի փողով Բենտլի առնում, Մերսեդես առնում, որ ցույց տար, էդի ուժը սո, խաչա։ Երկրորդը, 5 կարտոշկա մի կերեք, որ վաղը այն սվեժի կարտոշկան նորից 5 դառնա, միշտ սվեժի կերեք, իժան շորեր մի հագեք, մի փնտրեք իժան տեղ, սկիտկա կամ չեմ անում, շատ իժան ալնի, թո որակով չլնի իժան ալ, էդի ուժը կոդավորում ես աղկատության համար, հիվանդության համար,
որովհետև դու քեզ չես սիրում, քո բջիջները քեզ չեն ներում։ Չորրորդը, ձեր շորերը ու ձեր ցանկությունը ձեզ համար ավելի շատ արեք, քան թե ուրիշների համար։ Առաջինը դուք եք, իշքան դուք լավ լինեք, ապագայում կարա կօգնեք։ Այդ ձեր 10%-ը ոնց Բիլ Գեյթսը, Դոնալդ Տրամփը կամ միլիարդատերները 10% բաժանում են աշխարհով։ Ու իրանց ջեբին դա չի խփում։ Եվ վերջինը շփվել աղքատների հետ, նախանց մարդկանց հետ, բողոքող մարդկանց հետ, ով ձեզ վատ լիցքեր է տալիս, ինքը ձեզնից ծնվում է։ Մի հաց կերեք այդ մարդկանց հետ, ով լարված է, մի աղքատի հետ հաց կերեք, մի նախանց մարդկանց հետ հաց կերեք, մի շփվեք, իրանք ձեզ վարակում են, շփվեք հարուստ մարդկանց հետ։ Եվ հիմա խնդրեմ ձեր ամփոփիչ խոսքը, համեցեք։ Որ դու զանգեք, կհասկանաք, ինչքանով է ձեր կյանքը հեշտ։ Երկրորդը, միշտ ձեզ հարց տվեք, եթե ես թողեմ ոնց կա, չհավատալով, կասկածամիտով, հանկարծներով, ուրիշների լսելով, ուսախսուտ է, ոնց եք մտածում, ինչ ա լինելու ձեզ հետ 3-5 տարի կամ 10 տարուց հետո։ Մի դեպք ա եղել Լեոնարդո Դիկաբրիոյի հետ, սախ ռեժիսորները հարձակվել են վրեն, ու աղքատ ռեժիսորները։ Ասել են, ինչու է քո մոտ թանկ, 100 միլիոն դոլար ես ուզում մի հատ դերի համար։ Լեոնարդո Դիկաբրիոյը պատասխանեց, ասեց, իրականում դա թանկ չի, դուք չունեք հնարավորություն, որ ընդունեք իմ մատուցելը, վերցնեք իմ մատուցելը։ Ու միշտ հարցրեք, ում համարա թանկ, ում համարա իժան։ Իմացեք, որ դուք թանկ եք ապրում ձեզ համար, միշտ փողը գալու է։ Ես պատասխանատու չեմ, որ մեկը հիվանդա կամ մեկը փող չունի։ Դա իրան իրավունքն է լինել այդ վիճակում։ Եթե ինքը ցանկանում է, ես իրարով զբաղվեմ, իմ գինս սենց է, ես չեմ զիջի։ Եթե ես զիջում եմ, ոնց եք մտածում, սրտով եմ աշխատելու ձեզ հետ։ Դրա համար սկուպոյ ինչքան ա վճարում, սաղ կյանքը, ժլատը վճարում ա, սաղ կյանքը։ Բայց հետո գիտեք, չէ, որ սկզբից ասում են թանգ ա, հետո վերջումը գալիս են ասում, զապրավկա ենք տալիս բենզինի, տուն ենք տալիս քեզ։ Ասում, պա մի տարի առաջ գայի, իժան կնստեի, բայց հիմա ես չեմ կարա ձեզ օգնեմ, ուժը հոտ ա գալի, ինչքան սուտ ա, սուտ ա, չեմ հավատում, չեմ հավատում, դե մերը քեզ, դա ուժը ձեր ճակատագիրն ա, ես ինչ իրավունք ունեմ, խառնեմ ձեր ճակատագիրի մեջ։ Հենց ա, շնորհակալություն, որ դուք ժամանակ եք գտել, ինձ լսել, ես հետո, եթե դուք օգուտ եք ստացել, դա էլ է փողի համար զրույց, դուք պետք ա ստեղծեք բալանս։ Այդ հիմա իմ վիզոն, եթե պածիլիցա անեք, դուք ինձ վճարել եք, եթե ձեզ հետաքրքիր էր։ Եթե ձեզ հետաքրքիր էր ու պածիլիցա չեք արել, դուք ինձ ոչ մի բան չեք վճարել։ Ու այդ ժամանակ կիսատ ա դառնում, նույն անկոտությունն ա, նույն հիվանդությունը ի՞նչ ա, չի վերջացրած պրոցես։ Բայց որ պածիլիցա եք անում, ու մի քանի մարդ ավելի շատ կտեսնեք, կարող ա մեկը դուրը գա մեր զրույցը, ինքը գա մոտս բուժվի, դուք ուժը Աստծո հետ եք։ Մենակ իմը չէ, ինչ ձեզ դուրն ա գալի, շնորհակալ եք կամ օգնեք։ Շնորհակալություն դոկտոր Ավակյան, հետաքրքիր և կարևոր զրույցի համար։ Հուսով եմ կհանդիպենք, լավ եղեք։ Եթե դու միլիարդատեր ես, միևնույն է, կգաս այն եզրակացության, որ ամենակարևորը քո առողջությունն է։ Հիշիր, որ այն ամենը, ինչի համար ապրում ես, քո կողքին է, և դա հենց քո ընտանիքն է, մտերիմ ընկերներն ու սիրելին։ Ինչ իմաստ ունի հարստությունը, եթե այն կիսում ես միայն քեզ հետ։ Հարուստները միշտ երազում և մտածում են ապագայի մասին, իսկ աղքատները հաճախ սիրում են հիշել իրենց անցյալը և չեն էլ ուզում պատկերացնել իրենց ապագա կյանքը, համոզված լինելով, որ ավելի լավը չի կարող լինել։
Ոմանք մեղադրում են տարիքին, մյուսները բաց թողնված հնարավորություններին։ Այդուհանդերձ հիշեք, որ երբեք ուշ չէ փոխել ձեր կյանքը անկախ տարիքից։ Եթերում տեսլականներ, կհանդիպենք։